Burkina Faso-ի քաղաքացիները ռազմական հեղաշրջումից հետո էլ փողոցից տուն չեն գնում, հիմա արդեն ուրախությունից։ Հայրենիք կամ մահ, մենք հաղթելու ենք, բանկարկում են ցուցարարները մայրաքաղաք Ուագադուգուի փողոցներում։ Մենք ցանկանում ենք, որ իշխանությունը նորմալ աշխատի։ Շատ տեղահանվածներ ունենք, ուզում ենք, որ նրանք հանգիստ վերադառնան իրենց տները։ Շատերը զինվորականների լուսանկարներ, շնորհակալություն զինվորներին պաստառներով հավաքվել են պետական հերոստանգերության դիմաց, որտեղից հայտարարվել էր երկրում ռազմական հեղաշրջման մասին։ Բուրկինա ֆասոցիները իրենց աջակցությունն են հայտնում բանակին։ Մենք շատ ուրախ ենք, շնորհակալություն ենք հայտնում զինվորականներին այս հեղաշրջման համար։ Թող Աստված առաջնորդի նրանց, որ նրանք բնակիչների կարծիքը միշտ հաշվի առնեն։ Շնորհակալ ենք բոլոր նրանց, ովքեր ջանքեր գործադրեցին, ամեն ինչ արեցին իրավիճակը փրկելու համար։ Մենք հավատում ենք, որ այս հեղաշրջումը կփրկի ամբողջ Բուրկինա Ֆասոն։ Ցուցարարների կարծիքով զինվորականները ոչ թե զավթել են իշխանությունը, այլ ազատագրել են իրենց երկիրը։ Արմենուհի Հովսեփյան, Հայլուշ։